Ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր ընտրել են Ֆորտունա մարզային, եթերում բաց սենյակն է, մաղթում ենք, որ այս օրը լինի հաճելի եւ գեղեցիկ օր։ Բարի լույս եւ բարի առավոտ։ Բարի լույս բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան Ֆորտունա մարզային, հույս ունենք այսօր ձեզ կպարգևի գեղեցիկ օր, արդեն օրը հրաշալի է, այն ասուս պարգևեմ մեզ եւ պետք է վարել յուրաքանչյուր վարքյան եւ հույս ունենք, որ մեր եթերաժամի ընթացքում կստանանք դրական լիցքեր եւ հետաքրքիր ինֆորմացիաներ, օրինակ այսօր պետք է զրուցենք բնության հետարքիր երևույթներից, արտասովոր երևույթներից եւ առաջին երևույթը մեզ մոտ հյուսիսափայլն է, որին բնության ամենաառեղծվածային եւ ամենագեղեցիկ երևույթներից մեկն է համարվում հյուսիսափայլը։ Այն երևույթը կարելի է տեսնել մագնիսական դաշտերի մոտակայքում, այն կարող է տևել մի քանի ժամից ընդհուպ մինչեւ մի քանի օր եւ տևողությունը կապված է արեգակի ակտիվությունից։ Երևույթը ավելի լավ երևում է Նորվեգիայի, Շվեդիայի եւ Ֆինլանդիայի անամպ գիշերներին եւ ասվում է, որ այս երևույթը երբ որ հայտնվում է երկնքում, այնպիսի տպավորություն է, կարծես հրավառություն է երկնքում լինում։ Հսկայական խողովակների տեսքով ամպեր գոյություն են, գուցե մենք հաճախ տեսել ենք պարզապես սովորական ձևի մեջ երկու մեջ ամպեր, բայց այս գոյությունը խողովակաձև այն հաճախ չի պատահում եւ հիմնականում նույն է կարկուտից առաջ, այն սկզբից գույնը բացելուն եւ քանի գնում ավելի մկվում է։ Եվ երրորդ բնության հետաքրքիր ֆենոմենը հրաբխային կայծակն է։ Լավ, արդեն իսկ հրաբուխը, երբ որ լինում է այդ վառ գույները, ինչքան էլ որ այն բացասական երևույթ է, այսպես ասած, նրա այդ վառ գույները գրավում են մարդկանց, սակայն եթե հրաբխի հետ մեկտեղ նաև կայծակ է լինում, դա առավել եւս հետաքրքիր եւ սահմռկեցուցիչ երևույթ է համարվում։ Եվ այսպիսով գիտնականները շատ են փորձել բացահայտել այն հիմքը, թե ինչու է հատկապես կատարվում այսպիսի երևույթ եւ հրաբխի ժամանակ ինչու է որ կայծակ է լինում, եւ եկել են այն համոզմանը, երկինքն ու երկիրը համագործակցությունն է աջակցում, եւ եկել են այն միգուցե այն համագործակցության ներողությունը այն համոզման, որ երբ որ հրաբուխ է լինում, դրական լիցքեր է արտազատվում երկինք եւ մթնոլորտում արդեն իսկ եղած բացասական լիցքերի հետ այդ դրական եւ բացասական միախառնվում են եւ տեղի է ունենում կայծակը, եւ եկել են այդ եզրահանգմանը, որ առաջին թերևս հիմնավորված պատճառը դա է։ Մենք էլ կյանքում կարող ենք նման երևույթի մարդկային փոխհարաբերություններին տեսնել, ինչ որ մեկը դրական լիցքով գալիս է, այն մեկը կատաղած է բացասական լիցքերով, եւ անգամ այդ դրական լիցքը նրա մոտ կարող է բացասականի եւ պայթյունի կարկուտի վերածվել։ Ու բավականին հետաքրքիր երևույթ է, չէ՞, տեղի ունենում անգամ մարդկանց մոտ։ Կենտրոնական անդերի բարձունքներում գուցե դուք հաճախ չեք եղել կամ գոնե մեկ անգամ էլ չեք եղել, բայց եթե լինեք այնտեղ, շատ հետարքի հրաշալի երևույթի կարող եք հանդիպել, այնտեղ կան սաստե եւ ձյունե ասեղիկներ, շատ բարակ ասեղիկներ, մի քանի սանտիմետրից գուցե կարող են հասնել 2 մետրի։ 5-րդ հետաքրքիր բնության ֆենոմենը հետևյալն է, հարգելիներս, մի քանի տարվա ընթացքում մեկ անգամ մենք կարող ենք տեսնել այս հետաքրքիր եւ արտասովոր երևույթը, որը տեղի է ունենում Ռեյստրակ փլայ լճի տարածքում, երբ որ հսկայական քարե բեկորներ են առաջանում, այդ չորացած լճի ներքից դուրս են գալիս, այն գտնվում է Կալիֆոռնիայի Մահվան Հովիտ արգելոցում։ Մի քանի տասնյակ կիլոգրամանոց քարերը ընկնում են կավով հարուստ ցամաքած լճի հատակ, իսկ հետո սահուն կերպով գնում են ետ։ Եվ ասվում է, որ առավելագույնը թողնում են 3 սանտիմետր խորություն եւ մի քանի տասնյակ մետր երկարության պետքեր։ Իհարկե շատ դիտարժան են նաեւ կարկուտի ամպերը, հիմնականում այն լինում են խոնավ կլիմայական գոտիներում եւ հատկապես Ամերիկայի կենտրոնական նահանգներում։ Այո, եւ 7-րդ բնության հետաքրքիր ֆենոմենը հետեւյալն է, հարգելիներս, հսկայական վառվող մրկասյան գեղեցկությունը եւ դաժանությունը եւ հիացնում է եւ սահմռկեցուցիչ ազդեցություն է թողնում մարդկանց վրա։ 5 կիլոմետր բարձրությամբ եւ գերարագությամբ շարժվող հրե հսկան մոխիրը դարձնում ամեն ինչ, սակայն բարեբախտաբար այս երևույթը շատ ուշ է հանդիպում բնության մեջ։ Վերջին ավազե փոթորիկներն են, որը շատ հետաքրքիր տեսարան է, փոթորիկ կարող է ավազը հատկապես անապատային վայրերում ավազը հանել օդ եւ հետաքրքիր տեսան ստեղծել, բայց իհարկե այդ տեսանին պետք է դիտել ականատեսնել հեռվից, որովհետեւ անչական մասնակիցներն դեկում գուցե կարող մահվան եւ կենաց պայքար մարդկանց համար ինչքան էլ որ գեղեցիկ քաղաքական նշանակության հարց լինի, արդեն ապրել թե լինել թե չլինել, արդեն ինչքան էլ որ գեղեցիկ երևույթ է, այնուամենայնիվ եթե ցանկանում եք այդ երևույթի մասին պատմել մնացածին, պետք է կարող նման գեղեցիկ է, բայց մահացու կարող է երևույթ ունենալ։ Եվ այսպեսով սիրելի հեռուստադիտողներ, մնացեք Ֆորտունա մարզային եթերում, լսում են գեղեցիկ երաժշտական կատարում, այնուհետև վերադառնանք տաղավար, գնացինք։
Վերադարձանք տաղավար եւ մեր շատ սիրելի հեռուստադիտողներին կրկին ասում ենք բարելույս եւ բարի առավոտ եւս մեկ անգամ շնորհակալություն ենք հայտնում Ֆորտունա մարզայինը ընտրելու համար եւ հիշեցնենք որ այս բաժնում շարունակելու ենք բնության արտասովոր երևույթների մասին հետաքրքիր ֆենոմեններ որոնք որ հանդիպում են բնության մեջ Աշխարհի տարբեր վայրերում ապրող մարդիկ բողոքում են տարբեր կլիմայական անորոշ վիճակներից կամ նրա վերած բացասական երևույթներից, բայց դուք ամեն դեպքում ես կարող եք երջանի համարել աշխարհի բնակչության մեծ մասը, ովքեր մոտիկ չեն ապրում հնդկական Թաոս գյուղին, որովհետև այնտեղ ինչքան էլ մնացած բոլոր մարդկանց հետ նման կարող եք անձրև տեսնել, արևի տապը տեսնել, ամեն բան, բայց այդտեղ առանձնանում է յուրահատուկ աղմուկով, Թաոսյան աղմուկ է կոչվում կամ Թաոսհում, հնդկական Թաոս գյուղի պատվին է այն անվանվել եւ այդ գյուղի բնակիչները տարապում են տարօրինակ աղմուկից, չգիտեն որտեղից է, մինչև հիմա գիտնականները գլուխ են կոտրում եւ չեն կարողանում հասկանալ թե ինչ աղմուկ է, այն ասես մի մեծ դիզելային շարժիչ լինի, որ անդադ աղմուկով աշխատում է, բայց նրանք չեն կարողանում բրալ ինչից է եւ անդադ տարապում են այդ տարօրինակ աղմուկից։ Այո, թերևս ավելի սարսափելի երևույթ կարելի է համարել, որովհետև անընդհատ լսելով այդ ձայները, հա մարդու անգամ խելագարության կարող է։ Օթանավականի մոտ ապրողներն են երբեմն խղճում, չի ասում ենք անընդհատ ինչպես կարելի այդ ինքնաթիռների ձայն լսել, բայց նրանք միալարի անընդհատ այդ ձայնը լսում են։ Թերևս արդեն սովորած էլ կլինեն։ Եվ այսպիսով հարգելիներս երկրորդ հետաքրքիր բնության առեղծվածային երևույթը սառցալեզվակներն են։ Երբ ծովի մակերևույթը սառչում է, ինչպես օրինակ հյուսիսային եւ հարավային բևեռներում, հատկապես աղի եւ սառը ջուրը հավաքվելով ծովի հատակին, այսպես ասած սառցալեզվակներ են առաջանում եւ նրանք ավելի խիտ են, քան ծովի ներքևի մասում գտնվող ջուրը եւ այդ իսկ պատճառով նրանք սուսվում են ջրի տակ եւ քանի որ ջուրը շատ սառն է, նրանք վերենացվում սառցե բեկորների։ Եվ շատ ժամանակ այս երևույթը անվանում են նաև շթաքար, սակայն գիտնականները, անգամ նրանք, ովքեր որտվել են այս անունը շթաքար, ասում են, որ սա շատ գեղեցիկ երևույթ է եւ սրա համար պետք է մտածել ավելի գեղեցիկ անուն, եւ փաստորեն գիտնականները փորձում են այս երևույթի համար գեղեցիկ անուն փնտրել եւ գտնել։ Հաջորդ արտասովոր երևույթը սուպեր ամպրոպն է, եթե սուպերմենը կարող է թռչել մարդկային հնարավորություններից ավելի վեր հնարավորություններով գերարակ արագությամբ թռչել, իսկ ապա սուպեր ամպրոպը կարող է մեծ տորնադոներ առաջացնել եւ այն կարողանում է թեև ամպրոպ է, բայց երկրի վրա մեծ պտտահողումներ առաջացնել եւ այն համարվում է ամենաչորս վտանգավոր ամպրոպներից մեկը։ Հաջորդ հետաքրքիր եւ առեղծվածային երևույթը արևային շներ, այսպես է կոչվում այդ երևույթը, եւ սա եւս մեկ ֆենոմեն է կապված մթնոլորտում սառույցի գոյացության հետ, ինչպես կրակեց իածանները, արևային շները նույնպես իրենցից լուսապսակներ են ներկայացնում, սակայն այս անգամ նրանք կենտրոնում, այսպես ասած, որպես թիրախ ընդունում են արևը, օղակում են արևը։ Այս ֆենոմենը կարելի է ճանաչել, երբ երկնքում նկատում ենք լուսապսակի երկու ծայրերին առանձնացող պայծառ լույս։ Երբեմն այս լույսն այնքան պայծառ է, որ մեզ թվում է, որ երկնքում վառվում է երեք արև, եւ սա այնպիսի երևույթ է, որին որ կարող ենք շատ հաճախ հանդիպել, երբ տարբեր կողմերից երկրագնդի այս երևույթը երևում է։ Հաջորդը ջրային պտտահողմերն են, եւ նրանք բնականաբար առաջանում են ջրի վրա, եւ շատ լուրջ ավերացումներ կարող են անել, եթե դուք պատահաբար նավակով հայտնվեք այդտեղ։ Իսկ եթե ոչ, նրանք պարզապես հիմնականում վնաս են հասցնում, որովհետեւ տեղի ունում ծովում, բայց նրանց արագությունը հասնում է մինչեւ 305 կմ/ժ, եւ Բերմուդյան երանգյունու հաճախ այդ առեղծվածը կարելի է գուցե հենց բացատրել այդ պտտահողմը, որը կարող է պարզապես այդ հատվածում նավի կամ նաթերի կարող է պարտապես վերցնել եւ ինչ որ տեղ։ Այո, կարող է մագնիսական դաշտերը միախառնվեն եւ դանել։ Եվ այսպիսով սիրելիներս հաջորդ ֆենոմենը հետեւյալն է՝ ձնային դոնատներ։ Ձմռանը ինձ թվում է բոլորս կատարել ենք, հա, ձնագնդիկներով խաղ ենք խաղացել կամ փորձելով ձնեմարտ պատրաստել, մեծ գնդեր ենք փորձել պատրաստել եւ ձյունը, այսպես ասած, գլորելով տարել ենք, որպեսզի մեծ գնդեր առաջանա։ Եվ այսպիսի երևույթ ոչ միայն մենք ենք կատարում այս գործողությունը, այլ նաեւ այսպիսի երևույթ կա բնության մեջ, երբ որ Կամու աստեցության ներքո, երբ որ առատ ձյուն է տեղում, այսպես ասած, ձնային դոնատներ են առաջանում, նրանք գլորվում են սարերից, եւ ձյունը, քանի որ շատ փխրուն է, միջին մասը առանձնանում է եւ հենց այդտեղից էլ դոնատ տեսքն է առաջ գալիս, դրա համար էլ անվանում են սառցե դոնատներ, եւ այսպիսով այս գնդերը կարող են հասնել մինչեւ 66 սանտիմետրի։
Հաջորդը սյունաձև բազալտներն են, այն նրանք կարելի է տեսնել աշխարհի տարբեր ծագերում, առանձին վերցրած գուցե այդ ձև այդպեսի հատուկ տպավորություն չթողնի սյունաձև բազալտը, բայց այն իր ընկերների հետ միասին կարող է հրաշալի տեսարան ստեղծել, իհարկե YouTube-ով եմ ես տեսել հաճախ, դուք էլ կարող եք դիտել, նման տեսարանը շատ իսկապես է տարքերին հիմնականում վերևից ուղղաթիռից նկարված, և ասում են, որ դա հիմնականում Հարաբաղային լավայի քանալու արդյունքում է այդպիսի բազալտներ գոյանում։ Այո, իսկապես այս երևույթները, որոնց մասին որ մենք այսօր ասում ենք, համարվում են ֆենոմեն բնության մեջ, այդ իսկ պատճառով համարվում են նաև առեղծվածային։ Եվ ամենավերջինը հետևյալն է, սառցե ներեգություն նախավերջինը, սառցե ծաղիկներ, սրանք պարզասած սառույցից առաջացած ծաղիկներ են, իսկ ավելի ճիշտ լինելու համար պետք է ասենք, որ սրանք որոշակի բուսատեսակների վրա առաջացած սառցե ձևավորումներ են, երբ որ ծաղիկը մթնոլորտի շատ տաք լինելու հետևանքով քրտինքի էֆեկտ է տեղի ունենում բույսի մոտ, և այնուհետև մթնոլորտը անմիջապես սառում է, այդտեղից էլ առաջանում են սառցե ծաղիկները, և սրանք ճիշտ է անվանումը սառցե ծաղիկներ, սակայն ավելի շատ նման են տերևից հողունի, քան ծաղիկի։ Եվ վերջինը կարծում շատ դարքիր է, կրակե ծիածան, այս գունավոր երևույթը առաջանում է ամռանը և հիմնականում Ամերիկայի Միացյալ Նահանգներում, այս ծիածան իրենից ներկայացնում է լույսի արտացոլանքից առաջացած լուսապսակ, և չնայած իր անվանը այն ոչ մի կապ չունի ոչ կրակի, ոչ ծիածանի հետ, սրանք հիմնականում առաջանում են, երբ արևը 58 աստիճանով բարձր է լինում երկրից, հորիզոնից, և երբ ամպեր ափսիաձև սառույցների բեկորների տեսք են ստանում, այս դեպքում լույսի արտացոլումը հորիզոնին հորիզոնական ուղղությամբ է լինում և աղեղնաձև է լինում, և քանի որ աղեղները բավականին մեծ են, դրանից միայն մի մասն է երևում, այսինքն ամբողջ այդ շրջան է գուցե, բայց միայն մի մասն է աղեղի երևում, ինչն է ստեղծում այն տպավորություն, թե ամպերը կրակի մեջ են։ Այո, և սիրելի հեռուստադիտողներ, այս բաժնում էլ նախապատրաստել էինք այսքանը, այժմ պետք է դիտենք գեղեցիկ վարսահարդարական տեսահոլովակ, այնուհետև վերադառնանք տաղավար։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք մեր ընթացքը, և հիմա խոսելու ենք մի շատ տարքի երևույթից, որը կոչվում է ծիածան։ Ծիածանը ըստ աստվածաշնչի առաջին անգամ եղել է Նոյի ժամանակ, երբ որ աստված ջրհեղեղով կործանեց երկիրը, դա կարծես ուխտի նշան էր ասել մարդկանց միջև, որ ես այլևս ջրհեղեղով, այդպիսի մեջ ջրհեղեղով երկիրը չեմ կործանի, և դա եղավ ուխտ աստծո և Նոյի միջև։ Այո, հետաքրքիր բացեցիր եթերաժամը այս բաժնի, Էդգար, շնորհակալություն, և ծիածանը ինչքան էլ հետաքրքիր քրքիր, նույնքան էլ գեղեցիկ երևույթ է, բնության գեղեցիկ երևույթներից մեկն է, և այն առաջանում է անձրևից հետո երկնքում հայտնվող բազմերան կամարի տեսքով մթնոլորտի տեսողական երևույթ է նաև համարվում։ Բոլոր ծիածաններն ունեն ամբողջական շրջանագծի ձև, սակայն նայողը տեսնում է միայն շրջանագծի հորիզոնից վերև գտնվող կեսը, եթե ցանկանում եք ծիածանը տեսնել ամբողջությամբ, ապա պետք է փորձեք այն տեսնել երկնքից։ Ծիածանը չի երևում այն ժամանակ, երբ պարեգակը գտնվում է հորիզոնից 42 աստիճան բարձրության վրա։ Ինչպես Էդգարը նշեց, աստվածաշնչում իսկապես ծիածանի հետ կապված այդ երևույթը հետևյալն է, որ հայտնվել է համաշխարհային ջրհեղեղից հետո, իբրև ուխտ երկրի և երկնքի աստծո միջև, և այսպիսով հայերենում այս երևույթն ունեցել է նաև ծիրանի գոտի, տիրկան կամ տիրական գոտի, տիր աստծո անունով, աստվածակամար ըստ Անանիան Շիրակացու աստվածած գոտի անունները։ Սովորաբար ծիածանն առաջանում է այն ժամանակ, երբ անձրևից հետո օդում դեռևս մնացած և ճախրող ջրի մանր կաթիլները լուսավորում են բացված արևը։ Ծիածանը երևում է այնքան ժամանակ, քանի դեռ արևի ջերմությունից օդը բավարար չափով չի տաքացել, և հիմնականում ինչքան որ խոնավ է, դեռ անձրևի կաթիլները կան, այդքան ժամանակ երևում է ծիածանը, հիմնականում մի քանի րոպեից կարող է հասնել մինչև մի քանի տասնյակ րոպե։ Ծիածանի նման երևույթ կարելի է դիտել նաև ջրվեժներից և շատրվաններից գոյացած շահերում, նույնպես էլ ջրի հետ կապված է այդ վայրը։ Ծիածանի կենտրոնը գտնվում է արևի սկավառակով և դիտողի աչքով անցնող ուղի վրա։ Ծիածանը երևում է այն ժամանակ, երբ մարդը մեջքով կանգնած է դեպի արևը։ Սա էլ հետաքրքիր երևույթ է, մինչև հիմա գուցե շատ հաճախ տեսել ենք, բայց հաշվի չենք առել, որ մեջքով են կանգնած։ Մեջքով դեպի արևը։ Ինքնաթիռից ծիածանը կարելի է տեսնել ամբողջությամբ կենտրոնում, այդ նույն ինքնաթիռի ստվերով։ Ծիածանի առաջացումը բացատրվում է անձևի գնդաձև
կաթիլներում արեգակի ճառագայթների բեկման անդրադարձման երևույթներով, որը ուղեկցում են ալիքի տարբեր երկարության ճառագայթների դիֆրակցիայով և ինտերֆերենցիայով, որքան կաթիլները խոշոր են, այնքան մաքուր և հագեցած են ծիածանի գույները։ Ծիածանի լուսանկարներից կարելի է եզրակացնել, որ առաջնային ծիածանի ներսում երկինքն ավելի վառ է, քան նրա դրսի կողմը։ Դա նրանից է, որ անձևի կաթիլները գնդաձև են և նրանցից յուրաքանչյուրը լույսը ցրում է և հետևաբար այդ հատվածը ավելի լուսավոր է դառնում։ Երևույթներ կան, որոնց հետ որ մենք կարելի ասել հաճախ առնչվում ենք, սակայն երբ որ տեսնում ենք դրանց պատմությունը եւս մեկ անգամ մտածում ենք, թե ինչքան հզոր է բնությունը եւ այնպիսի հետաքրքիր մանրամասնություններ ենք այդ ամեն ինչից սպառում, որ իսկապես հետաքրքիր է լինում նաեւ մեզ համար, եւ ինձ թվում է մեր սիրելի հեռուստատեսողներից շատերը արդեն կփորձեն լինել ինքնաթիռում այն ժամանակ, երբ որ նախորոք տեսած կլինեն, որ անձրև է գալու, որպեսզի ինքնաթիռից ծիածանը տեսնեն։ Դուք սակայն հիմնականում կլոր է լինում, ուղղակի տեսնում ենք միայն վերևի աղեղի հատվածը։ Այո, դե քանի որ նշեցինք, որ տեսողական խապկանք է, հա, այդ պահին առաջանում, եւ մենք հորիզոնից միայն վերևն ենք տեսնում, շրջանաձևը չենք տեսնում։ Ինչևիցե, հարգելիներս, հուսանք, որ այդ գեղեցիկ երևույթը, այսպես ասած, ամբողջությամբ կտեսնենք եւ նրա գույները ավելի պարզ կլինեն, եթե անձրևի ջրի կաթիլները ավելի պարզ լինեն, եւ շարժվենք առաջ այս բաժնում, տեսնենք, թե ինչ է պատրաստել մեր գործընկերուհի Անին։ Մեր գործընկերուհի Գայանեն միացել է մեզ, սիրելի հեռուստադիտողներ, եւ տեսնենք, թե նա ինչ հետաքրքիր նյութ է պատրաստել մեզ համար։ Բարի լույս։ Բարի լույս։ Բարի լույս, Գայանե ջան։ Բարի լույս, սիրելիներ ջան։ Դրամատրությունն ինչպես է։ Դե ես չեմ ուզում կրկնվեմ, բայց ուղղակի ինֆորմացիայի ձևով հայտնեմ հեռուստադիտողին, որ նրանց հետ առանձնակի հետաքրքիր եւ հաճելի է։ Այո, մենք չենք լսում, Գայանե։ Այո։ Եվ ինչ հետաքրքիր նյութ ես պատրաստել այսօր։ Այսօր մեր տրամադրության նման բուրըն հրաբուխից ենք խոսել։ Ահա, մենք նույնպես սիրում ենք հրաբուխը։ Ամենաարտասովոր հետաքրքիր երևույթներից մեկը։ Այո, ճիշտն ասած, ես երբ փոքր էի, շատ էի սիրում, երբ որ Եղել ես փոքր էի։ Այո, պատկերացրու Էդգար, եւ շատ-շատ էի սիրում նմանատիպ տեսանյութներ, հատկապես հիշում եք, որ ինչ որ բաներ էին անդադարձ տալիս, թե երկրաշարժերի, թե օվկիանոսների, թե մի խոսքով, եւ իմ ամենասիրելի երևույթը բնության դա հրաբուխներ, չգիտեմ ինչու, շատ իհարկե կործանար արահեղ երևույթ է, բայց ես շատ եմ սիրում։ Միջալոց մենք փոքր ժամանակ ունենք մեր տանը, եթե չեմ սխալվում, գուցե մինչև վերջից պապամազ լինի։ Հետաքրքիր լամպի տեսքով ես բան, գուցե դուք էլ տեսած լինեք։ Այսպես երբ որ տականում են, այնտեղ կար տարբեր գույներ, եւ նրանք հետաքրքիր երևույթ էր, եւ մոմեր երևույթ է, հեղուկի մեջ, ինչ որ հեղուկի մեջ տականալով բարձանում էր, ինչ որ լավայպես ուրչում բարձանում էր, փոքում հետո մի քանի մասի բաժանում իշնում։ Իսկապես է տակտիկ է եղա։ Ես ցանկ եմ, եթե քո ամենասիրելի երևույթն է, կփորձեմ մինիմալ գեղեցիկ բաներ իրենց։ Այ շնորհակալ եմ Էդգար ջան, շատ։ Բայց անպայման մեր հերոսատիտողներից շատերը կարծում եմ հիշեցին, դա սովետական ավելի շատ հետաքրքիր լամպ էր։ Այո, դե մենք չենք հիշի։ Սովետական չենք հիշի։ Այո, դե ինքս ես ավելի հիմա։ Մենք ազատ անկախ հայրենիքի ծնունդ ենք։ Այնուամենայնիվ անդրադառնանք իմ սիրելի հրաբխին, այդ բավականին գեղեցիկ հրաբոսոր կասերով շրջապատված, մոխիներով շրջապատված երևույթը իրականում իհարկե անխոս ամենակործանար երևույթներից մեկն է հանդիսանում, նա մանավանդ որ շատ փոքր շարավղով կարող են տեղամասեր բնակավայրեր գտնվել, որոնք մարդկանց առաջ կարող են այդ հրաբուխը մագման թափվել, լավանգալ եւ բազմաթիվ զոհեր իհարկե ցավոք կարող են լինել։ Եվ պետք է նշել, որ երկրի ընդերքում բավականին խիտ զանգվածներ սկսում են եռալ, բավականին խիստ տաքացում է լինում եւ սկսում են գազերը մեծ ճնշման տակ երկրի մակերևույթին ճնշել, եւ այդ ճնշման ընթացքում, երբ որ տեսնում են, որ անկայուն տեղ ինչ որ կա երկրաքնդի մակերևույթի վրա, այո, այդ թույլ ուղագից էլ գտնում են, թե ինչպես կարելի է դուրս գալ, եւ դրա շնորհիվ էլ այդ գազերի պիրկ ճնշված վիճակի շնորհիվ էլ գալիս են, թափվում են երկրի մակերևույթ։ Իհարկե այդ մագման, որը թափվում է, այդ կարմիր հրաբոսոր զանգվածը, դրանից հետո դառնում է լավա, սառչում է, բոլոր գազերից գազազերկվում է եւ դառնում է հրաբխային լեռ։ Եվ հենց դրանք էլ, որ հետագայում կան լեռներ, որոնք պարբերական ինչ-որ մշտական
process-ների մեջ են լինում, դրանք իհարկե կոչվում են գործող հրաբուխներ, որոնցից Նեմրութը եւ Թոնդրակը հայկական լեռնաշխարհում բոլորս գիտենք, Էլբրուսը նաեւ ոչ Հայաստանում Եվ իհարկե նմանատիպ լեռներ շատ կան, երկրագնդի ամբողջ տարածքով մեկ, ասում են, որ գործող 1300 հրաբուխ կա, որոնք իհարկե իրենցից մեծ վտանգ են ներկայացնում։ Դրանցից կան նաև Ճապոնիայում, Իսլանդիայում, Իտալիայում, Ինդոնեզիայում եւ շատ ու շատ տարածքներում, որոնք իհարկե շատ մեծ ախետների կարող են հասցնել։ Նաև ինչու՞ չէ, նաև օվկիանոսների խորքում է նոմ նմանատիպ երևույթներ շատ հետաքրքիր է, որովհետև կարծում եմ չգիտեք, թե դրանցից ինչ երևույթներ են առաջանում։ Նշանակ որ խոսում էր զուգահեռ մտածում էր Ճապոնիայի մասին, որտեղ նա հիմնականում կղզիների վրա է, պատկերացնում եմ, ասում էր նրա ընդերքում հիմնականում ծովով շրջապատված, ինչպես կարող են, բայց փաստորեն ոչ միայն երկրի մակերևույթի վրա նմանատիպ հրաբխային երևույթներ կատարվում, այլ նաև օվկիանոսների հատակում եւ այդ նույն գազերը, նույն երևույթները, որ ես նշեցի նրանք պայթում են եւ մենք կարող ենք օվկիանոսի վրա տեսնել, թե ինչպես է ջուրը երում, պղպճակներ են արտասատվում, անհանգիստ վիճակի ալեկոծություններ են լինում եւ դրանից իհարկե այդ մագման, երբ որ սառչում է լավայ դառնում եւ բարձրանում է վերև, այդ մասան դառնում է կղզի։ Ահա։ Եվ դրա, այո, հենց դրանք են, որ առաջացնում են կղզիներ։ Եվ մոտավորապես քանի տարի պետք է հրաբուխը չգործի, որ համարվի հանգած հրաբուխ կայանը։ Շատ-շատ հրաբուխներ կան, որ պարբերաբար են գործում, ես կրկին նշեմ, բայց նամանավանդ, այո, պարբերականությունը կարծում եմ, որ արդեն գիտնականներին պետք է թողնել, որովհետև կան հրաբուխներ, որոնք շատ տարիներ կարող են չգործել, բայց հետազոտությունների արդյունքում տեսնում են, որ ինչ որ մի գազային կուտակում մնացել է նրանց մեջ եւ դա իհարկե կարող է անկախատեսելի կարող է լինել եւ կարող է հենց այդ թույլ օղակը կրկին հանդիսանալ, որպեսզի կրկին մակման աճի եւ բարձրանա վերև։ Ի միջայլոց մեծ եւ փոքր մասիսները նույնպես հրաբխային են եղել, արագածն նույնպես, սակայն նրանք Հայաստանում ամբողջ տարածքում ամենամեծ քնած հրաբուխը հիմա որակված է որպես քնած հրաբուխ։ Ամենամեծը արագածն է, հնարավոր է բնության երևույթների դեմ ինչ կարող ենք մենք ասել, իսկ մեծ եւ փոքր մասիսները իհարկե նույնպես որակավորվում են որպես քնած լեռներ, հրաբուխներ, հրաբխային լեռներ։ Նաեւ մեր սիրելի Կասպեկը ոչ այնքան հեռու նույնպես համարվում է քնած հրաբուխ, ժամանակին իհարկե այդ գեղեցիկ լեռները դրանց շնորհիվ է, կարծում եմ, որ գեղեցիկ այդ տեսքն են ստացել, այո։ Այո։ Շնորհակալություն Գայանե, ինչպես միշտ հետաքրքիր նյութ մատուցեցիր եւ մեզ եւ մեր հեռուստադիտողներին։ Իսկ մենք սիրելիներս շարժվում ենք առաջ, գեղեցիկ երաժշտական կատարում կլսենք, այնուհետև կվերադառնանք տաղավար։ Գնացինք։ Buenas tardes, mi vida, скажу я сеньорита, любви напиток выпьем, как вино. Ты послана судьбою, и сердце быть с тобою суждено. Buenas tardes, carita, душа моя открыта, и целый мир пропитан лишь тобой одной. Ты сердце покорила и просто подарила мне покой. Лишь тобою сердце дышит, ты мой воздух и судьба. То, что знаю, это слышишь, мне любовь твоя дана. Теодору, Теодору, ты мне скажешь, Tardes mi todo, глаза твои как чудо, и все стана как будто из волшебный сон. Зовет меня твой голос, а нежный образ так волнует кровь.
ստարդես կարինյա, շպջույա թայոր իմյա, ին արիսու եշ նեբե զամգիս միշտի, իսո աչոմ պրաշույա, շտով մեզ է ժիլի վեշնը յայիտի. Ta polis je se diše, ti na vazduh i sutra Točno znaju, eto slišaš, nije ljubav tvoja dana Teodoro, Teodoro, ti nje skažeš mi amor Eto čuda, eto šťastje, ti s tobom mi amor Teodoro, Teodoro, ты мне скажешь, мой амор, это чудо, это счастье, ты с тобой. Սիրելի հեռուստատեսողներ, խոսում ենք, շարունակում ենք խոսել բնության ամենահետաքրքիր երևույթներից մեկի մասին, որը կոչվում է ծիածան, իսկապես այն ամենագեղեցիկ հիասքանչ երևույթներից մեկն է, որ հաճախ հատկապես երեխաները «Մայրիկ, հայրիկ, եկեք պատուհանի մոտ, տեսեք, ծիածանն է դրսում» եւ բոլորը ոգևորում են եւ հայրիկներն էլ հաճախ հիշում են, մենք մանկության տարին հիշում այդպիսի բան ենք ասում, չնայած քիչ ազդանունից կանդրադառնում ենք, բայց ասում են, եթե ծիածանի տակով անցնում ես, սերը փոխում ես, «Վարիկ ջան, չի կարելի անցնել»։ Պատահել է մանկության տարին նման ցանկություն։ Այո, եւ ցանկությունն է առաջացել, եւ գործողությունն եմ փորձել կատարել, սակայն ափսոս, ավելի ճիշտ հիմա արդեն ափսոս չէ, բայց չստացվեց, այո։ Ինչքան մենք մոտենում ենք ծիածանին, այդքան ծիածանը հեռանում է դեպի մեզնից, այո, եւ այսպեսով արգելված պտուղը այլ ավելի հաճելի էր դառնում։ Եվ այսպեսով, սիրելի հեռուստատեսողներ, հիշեցնենք, որ նրանք, ովքեր այժմ չեն գտնվում տանը եւ չեն կարող հետևել մեր եթերներին, կարող եք նաեւ մեր YouTube-յան էջում հետևել Fortuna Mag TV եւ մեր կայք էջում 3w.fortunatv.am։ Ինչպես Էդգարը նշեց, հետաքրքիր եւ արտասովոր երևույթի մասին ենք խոսում, ծիածանի, որին կարող ենք դիպել անձրևից հետո, այնպիսի գեղեցիկ երևույթ, որը կարծում եմ սիրում ենք բոլորս։ Եվ այսպիսով մարդիկ շատ հին ժամանակներից են փորձել հասկանալ, թե ինչպես է առաջանում բնության այս հետաքրքիր արտասովոր եւ գեղեցիկ երևույթը։ Եվ այդ ընթացքում շատ առասպելներ են իհարկե հորինվել եւ այս բաժնում փորձելու ենք ներկայացնել այդ առասպելներից հետաքրքիրները։ Օրինակ, ըստ հունական առասպելների, ծիածանը եղել է երկնքի եւ երկրի միջև ընկած ճանապարհ, որի վրայով քայլել է Իրիդան, աստվածների լրաբեր։ Չինաստանում կարծում են, որ երկնային առեղծվածը եւ երկնքի ու երկրի միջև կապ է, իսկ հատկապես հելանական առասպելների մեջ ծիածանը համարվում է կախարդական կամուրջ, ելի երկնքի հիմնականում կարծես բոլոր ժողովուրդների կամուրջ է, երկնքի ու երկրի միջև, բայց այդ ժամանակ նրանք կարծում էին, որ հրեշտակները պարզապես գալիս են, գետերի ջուր են հավաքում, բարձան են երկին, որպեսզի լցնեն լիցքավորն ամպերը եւ ամպերը տեղան իրենց հերթական անձրևը։ Ահա, կախարդական մտածելակերպով են ապրել այն ժամանակների մարդիկ, իսկ մեզ համար այսօր ամեն ինչ գրեթե գիտնականները պարզել են եւ այսպեսով մի քիչ ավելի, այո, հետ անհետաքրքիր է, որովհետեւ ամեն ինչ վերագրում ենք ֆիզիկական օրենքների եւ այդպեսով ապրում ենք։ Եվ այսպեսով աֆրիկացիները կարծում էին, որ ծիածանը երկնքի հսկայական օձ է, որ գալիս է երկրի գանձերը գողանալու։ Ահա, աֆրիկացիները տարբերվել են ինչ որ առումով եւ ըստ նրանց նա կամուրջ չի եղել, այլ եղել է հսկայական օձ։ Իսկ սերբերը, մակեդոնացիները, ինչպես նաև Հայաստանում, կարծում են, որ եթե ծիածանը տակով ասնես, սերը կարող ես փոխել։
բոլոր կարելի բոլոր չէ, բայց երեխաների մեծամասնությունը հաստատ փորձած կլինեն այդ գործողությունը։ Ծիածանը օգնում է մարդկանց նաև կանխագուշակել եղանակը, ահա այդպիսի հատկություն եւս ունի ծիածանը։ Եթե այն գտնվում է բարձր, ավելի բարձր երկնքում, ապա նշանակում է, որ եղանակը կգնա դեպի ավելի բարելավման։ Իսկ եթե ծիածանը գտնվում է ցածր, ապա դա այն կանխագուշակումն է, որ եղանակը կգնա դեպի վատը։ Շատ հաճախ մենք ցանկացել ենք մտապահել գույների հերթականությունը եւ դա մեզ ոչ չի ստացվել։ Եմ ենք հիմա ուզում ենք ձեզ համար մի փոքրիկ ասացված ասել, ասացածպես ինչ որ մի բան ասել, որը ավելի հեշտ կլինի մտապահել գույների հերթականությունը, կոգնի մտապահել գույների հերթականությունը։ Ուրեմն կատուն նստած դրան կողքին երազում է կերի մասին։ Այս ամեն բարի հետ կապված է մի գույն, եւ եթե դուք պարզապես հիշեք այս հեշ նախադասությունը, այդպես էլ կարող եք մտապահել գույների հերթականությունը։ Եվ այսպես կատուն, կատուն կանաչն է, նստած նարնջագույն, դրան դեղին կողքին կարմիր, երազում է երկնագույն կերի կապույտ մասին մանուշակագույն։ Այստեղ իհարկե մի քանի տար, օրինակ ՏԿ տարը մի քանի անգամ կրկնվում է, պետք է հիշել, որ առաջին կն կատուն դա կանաչն է, կողքինը կարմիրը եւ կերին կապույտը։ Այո, եւս մեկ անգամ կրկնում ենք այս ասացվածքը՝ կատուն նստած դրան կողքին երազում է կերի մասին։ Հիշեք այս փոքրիկ ֆրազը, եւ այս ֆրազի առաջին տարերը նկարագրում են այն գույները, որոնք որ ծիածանի հերթականությունն են։ Այ ինչու՞ եք նույնիսկ կարող եք գրած գալ ասել, դուք կարող եք գույները ասել, ես գիտեմ գույների հերթականությունը, անմիջապես կարող եք այս կատուն նստած դրան կողքին երազում է կերի մասին։ Եվ սիրելի հեռուստադիտողներ, շարժվում ենք առաջ։ Այս բաժնում էլ պետք է լսենք գեղեցիկ երաժշտական կատարում եւ վերադառնալով ձեզ ենք ներկայացնելու հետաքրքիր փաստեր ծիածանի մասին։ Գրքին ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր ընտրել են Ֆորտունա մարզային, ինչպես տեսնում եք եթերում բաց սենյակն է։ Խոստացել էինք, որ այս բաժնում ձեզ ենք ներկայացնելու ծիածանի հետ կապված հետաքրքիր նյութեր, եւ մենք մեր խոսքը կկատարենք։ Անգամ հոգեբաններն են նշում, որ ծիածանը դրական ազդեցություն է թողնում մարդկանց վրա, քանի որ նրանք մտածում են, որ ծիածանը լուսավոր ապագայի հույսն է։ Եվ այսպիսով առաջին հետաքրքիր փաստը ծիածանի մասին որն է։ Ծիածանը հազվադեպ կարելի է տեսնել կեսօրին, որովհետև այն պետք է անպայման լինի, երբ որ արևը 42 աստիճանի վրա է։ Հիմնականում 42 աստիճանի վրա լինում է երեկոյան կամ առավոտյան, ուստի չի կարող օրվա այլ ժամանակի տեսնել։ Փաստորեն դա կապված է հենց 42 աստիճանի հետ։ Այլ ժամանակի հետ կարող են տեսնել բացառությամբ, եւ այս երկրորդ կետը հենց այդ բացառությունն է, որ ծիածանը հայտնվում է նաեւ գիշերը։ Եվ մենք խոսացինք, որ արևի ճառագայթների հետ է, չէ՞, կապված, որ ծիածանը վառ է երևում, իսկ այս բաժնում, երբ որ ծիածանը հայտնվում է գիշերը, նա լուսավորվում է լուսնից, բայց շատ ժամանակ մենք չենք կարող տեսնել գիշերային ծիածանը, քանի որ լուսնի լույսը շատ ավելի թույլ է, քան արևինը, եւ քանի որ եթե լույսը թույլ է, ուրեմն ծիածանը շատ վառ չի կարող լինել, եւ այնքան բազմերանգ նույնպես չի կարող լինել, ինչպես արևի ժամանակ է լինում։ Եվ նաեւ շատ տարկիր է այն փաստը, կարծում եմ, որ երկու մարդ չեն կարող տեսնել նույն ծիածանը, որովհետեւ ճառագայթը մտնելով անձևի կաթիլների մեջ, յուրաքանչյուր մարդ տարբեր տեսանկյունից է նայում, եւ այն կարող է բավական տարբեր լինել։ Լույսը յուրաքանչյուրի համար բացարձակ տարբեր անկյուններից է երևում, հենց դա էլ ստեղծում է ծիածանի տարբեր պատկերներ։ Եվ փաստորեն հետաքրքիր նաև սա, որ չեն կարող երկուսով։ Դուք մանուկ ժամանակ չեք վիճել։ Ես հիշում եմ, որ ընկերուհիներով, երբ որ ծիածան էինք տեսնում, մենք փորձում էինք վիճել, որ չէ, ես ուրիշ ուղությամբ եմ տեսնում, ես ուրիշ գույն եմ տեսնում, ու այդպես էլ եզրահանգման չէին գալիս, փաստորեն դա նորմալ երևույթ է, եւ անգամ երկու մարդ չեն կարող ծիածանը տեսնել նույն կերպ։ Եվ չորրորդ հետաքրքիր փաստը հետեւյալն է, մենք երբեք չենք կարող հասնել ծիածանի վերջին։ Երբ որ մենք վազում ենք ծիածանի հետևից կամ քայլում ենք, մեզ թվում է, որ ծիածանն էլ քայլում է մեզ հետ միասին։ Դա այն երևույթն է, երբ որ մենք չենք կարող ոչ մի կերպ հասնել ծիածանին, դա տեղի է ունենում այն պատճառով, որ լույսը կազմավորում է ծիածան որոշակի հեռավորության եւ անկյան տակ դիտորդի համար, եւ այդ հեռավորությունը միշտ առկա է մեր եւ ծիածանի միջեւ։ Այդ իսկ պատճառով մենք նրան չենք կարող հասնել եւ նրա վերջ տեսնել։ Մենք չենք կարող տեսնել ծիածանի բոլոր գույները։ Այո, մենք հաճախ հատկապես մանկության տարիներին ասում են, որ ծիածանի վրա նստած է մի սիրամարգ, եւ նրա 7 փետուրները այդպես գեղեցիկ զարդարում են, բայց իրականում
պետք է նշել, որ կան միլիոնավոր գույներ եւ հետո ոչ բոլոր մարդիկ կարող են տեսնել նույն գույնը, ինչի կարող է տեսնել։ Մենք մեկը չի կարող տեսնել այն բոլոր գույները, որը ինքը տեսնում է, ինչ որ կողքին է։ Բոլոր մարդիկ համ տարբեր են տեսնում, բացի այդ էլ 7 գույն չէ, միլիոնավոր գույներ են։ Այո, եւ դա կապված է նրա հետ, ինձ թվում է 7 գույները իսկապես այդ 7 գույներն են, իսկ այդ միլիոնավորները արդեն այդ գույների երանգները կլինեն, որոնք որ իսկապես մենք չեն կարող այդքանը տեսնել եւ առավել եւս ստիպել, որ ոչ այս գույնից հետո ես տեսնում եմ այս երանգը։ Եվ 6-րդ հետաքրքիր փաստն այն է, որ ցիացանը լինում է երկակի, երակի եւ նույնիսկ քառակի։ Մենք կարող ենք տեսնել մեկ հատից ավել ցիացան, եթե լույսը արտացոլվում է կաթիլի մեջ եւ բաժանվում բաղկացուցիչ գույների։ Երկակի ցիացանը հայտնվում է, երբ արտացոլումը տեղի է ունենում կաթիլի մեջ երկու անգամ, երակին երբ որ 3 անգամ, իսկ քառակին արդեն երբ որ 4 անգամ է լինում այդ։ Եվ կարծում ամենաուշագրավ փաստերից մեկը, մենք կարող ենք ստիպել ցիացանին անհետանալ։ Այո, դու կարող ես դնել այնպիսի ակնոց, որը կարող է անհետացնել ցիացանին, օգտագործելով բևեռացնող արևային ակնոցներ, հնարավոր է չտեսնել ցիացանը։ Դա տեղի ունենում այն պատճառով, որ նրանք պատված են մոլեկուլների բարակ շերտով, որոնք շարված են ուղղահայաց շարքերով։ Իջրի ցարտացոլված լույսը բևեռացնում է հորիզոնական կերպով։ Ահա, սա էլ կարծում եմ երկիրը օգտվում է տասնել ցիացանին։ Դե մենք արդեն տեխնոլոգիաների դարաշրջանում ենք ապրում եւ բնության հետ փորձում են, այսպես ասած, ոդք մեկնել գիտնականները։ Եվ շարժվում ենք առաջ, սիրելի հարցադիտողներ, այս բաժնում պետք է տեսնենք, թե ինչ հետաքրքիր նյութ է պատրաստել մեզ համար մեր ռեժիսորը։ Գնացինք։ Այսօրվա եթերաժամի վերջին բաժնում են գտնվում սիրելի հարուստադիտողներ եւ որոշեցինք, որ այսօրվա եթերաժամն էլ ավարտեն կրկին հետաքրքիր կախարդական եւ առեղծվածային երևույթներ ներկայացնելով։ Եվ այսպիսով սադափանման ամպեր, նրանք ովքեր ապրում են հասարակածից բավականին հեռու, նույնպես կարող են երկնքում տեսնել առեղծվածային հետաքրքիր եւ բազմաթիվ հրաշքներ։ Սադափանման ամպերը խիստ հազվադեպ են հանդիպում, որոնք նկատվում են օրվա մութ ժամերին կամ մայրամուտից անմիջապես հետո կամ մինչև լույսը բացվելը։ Այս գեղեցիկ երևույթը ժամանակ առ ժամանակ առաջանում է Իսլանդիայում, Ալյասկայում, Հյուսիսային Կանադայում եւ բավական հազվադեպ Անգլիայում, իսկ մենք սրկված ենք տեսնել այս գեղեցիկ երևույթը։ Ափսոս, գոյությունը նաեւ շատ տարքիր երևույթներ, դրանցից մեկն է ձյունե գրանապատետները։ Իհարկե սա շատ հազվադեպ երևույթ է, բայց դիտելով այն կարող եք իսկապես զմայլվել բնության եւս մեկ հերթական գլուխգործոցով, որոշակի ջերմաստիճանի եւ քամու դեպքում ձյան փաթեթներն անջատում են սառույցից եւ սկսում փաթաթվել գլանիկների պես։ Երրորդ այդ հրաշքը կանաչ ճառագայթներն են։ Հանրահայտ չքացող կանաչ ճառագայթները հազվադյուտ օթերևութաբանական երևույթ են, որն առաջանում են արևածագին կամ մայրամուտին, երբ արևի ճառագայթները մեր աչքերին հայտնվելու համար անցնում, կտրում, անցնում են բավականին երկար ճանապարհ։ Այս երևույթը տեսնելու համար անհրաժեշտ են 3 պայմաններ. բաց հորիզոն, մաքուր օդ եւ ամպերի բացակայություն։ Ահա, այսպեսի առեղծվածային երևույթը կարող ենք տեսնել այս 3 իրերի բացակայության դեպքում։ Նաև կա խապուսիկ արև, երբ արևը հորիզոնին շատ մոտ է, իսկ նա երկու կողմերում օդում սավառում են սառցե բյուրեղներ, այդ դեպքում կարելի է տեսնել երկու վառ բծեր, որոնք նույնքան վառ են, որքան արևը։ Հաջորդը գծավոր սառցաբեկորներն են, ոչ բոլոր այսբերգներն են միագույն, նրանցից ոմանք զարդարված են գույնզգույն շերտերով եւ ոչ միայն արկտիկային բնորոշ սպիտակ ու կապույտ գույներով։ Երբ սառույցը հալվում, ապա նորից սառչում են, նրա մեջ հայտնվում են ցեխի, ջրիմուռների եւ այլ մասնիկների շերտեր, որոնք էլ ստեղծում են տարագույն շերտեր այսբերգի մակերևույթի երկայնքով։ Անկամ մեր Հայաստանում մենք կարող ենք տեսնել, ձյան մեջ հաստատ նկատած կլինես այդքան վարդագույն երանգ, երբ որ ինչ-որ ջուր է հասում այդ մասով եւ մենք հետո ձյան մեջ տեսնում ենք վարդագույն երանգ, դա նույնպես պատկանում է այս հետաքրքիր փաստին։ Այո, եւ հաջորդը հրեշավոր ամպերն են, ամպերի այս տեսակն այնքան հազվադեպ է եղել, որ մինչեւ 2009 թվականը չեն կարողացել դասակարգել որևէ երևույթի, բնական երևույթի մեջ, չնայած իրեն չարագուշակ եւ փոթորիկ կանխագուշակող տեսքին այդ ամպերը շատ արագ են ցերվում։ Ալիքաձև այլ ամպերի նման դրանք եւս ձևավորվում են օդի բախվող կամ մրկային հոսանքները բարձրացնում են դեպի ամպերը, առաջացնելով արտասովոր ձևեր, որոնք մերթ փոթորկոծով են չեսնում մերթ երկրի մակերևույթ։
Այս սիրելի հեռուստատեսողներ, այս բաժնում էլ նախապատրաստել ենք այսքանը, եւս մեկ անգամ շնորհակալություն ենք հայտնում Ֆորտունա մարզայինը ընտրելու համար։ Ցանկանում ենք, որ այսօրը լինի ձեզ համար հաճելի, հետաքրքիր եւ բազմաբովանդակ։ Հիշեք, որ դուք եք ձեր կյանքի տերը, ձեր օրվա տերը եւ փորձեք միայն լցնել դրական լիցքերով։ Շնորհակալություն։ Բնությունը հաճախ մեզ մատուցում է գեղեցիկ անակնկալ երևույթներ, արտասովոր երևույթներ, եւ մենք այսօր խոսեցինք այդ արտասովոր երևույթներից եւ մաղթում ենք, որ այսօրը դες համար որոշակի լինի արտասովոր եւ սովորականից սովորական շաբղից մի փոքր թեքվի եւ կարողանա ավելի հետաքրքիր դառնալ։ Մնացեք Երշանի եւ մնացեք բարիով։